sămbă o capa pe cea cum e de la cire, nu? A vă zlame, merge aia să mă înțească, pe care a ales. A, e avem mazmania mea, e că hot ca nu mazmania. Bărăi, bă. Bărăi, bă. Eu că hot, și asta ce înseamnă ne în, vă, mă-n urach în, mă-n tani chitac, eu mă-n paravața de ce aparățin, vă, păsim mă-n șap sirelin, profesional în ghernerin, vă, în cânor ci, vă, pe picava că ce-am aici, te Mikhail Povosana, te Hrant Tohatiana, te du, te miusnere, ինչպես նաև մեր գեղեցիկ պարոնները եւ շատ ծիրելի գործընկեր պրոֆեսոր Արթուր Սահակյանը, գումարած Բահրամ Սահակյանի պես ակնառու գրական երևույթ, ստեղծեցին վերջապես առաջին ըստիս պրոֆեսիոնալ շոուն։ Ինքան մեր դարձիչն է, որտեղ անցել են մեր բոլոր փորձերը։ Իսկ հիմա ես ուզում եմ ձեզ ծանոթացնել մեր պրոդյուսեր Արմեն Համբարձումյանի հետ։ Բարյան Սահակյան, հեղինակ երգին և ռեժիսոր Արթուր Սահակյանի հետ։ Ճիշտ է, ես եմ հեղինակը այդ կատակերգության, սակայն առաջին հերթին ուզում եմ ասել, եթե համեցությունից չի, որտեղ ես չեմ փայլում այդ հատկանիշում, որ սա իրոք միասնական գործ է և հունվար ամսից սկսած այսօր մենք տաղաներով, որ ներկայացրեցինք արդեն Միքայել Պողոսյանի, Հրանտ Թոխտակյանի և որ ամենակարևորն է մեր բեմադրիչ շնորհարար Արթուր Սահակյանի հետ միասին աշխատել ենք թե սցենարի վրա, թե բեմադրության և ընդհանրապես անգամ պրոդյուսերական աշխատանք են կատարել բոլորով։ Հետաքրքիր գործ է։ Ինչ որտեղ, ինչ որ արմով, հա։ Ինչ խոսք, կենտանի ժնեկի հետ ընդարպետ երկում է ձվրդ շպեմ իմը, բայց միրասական հետիկան հանադարական կենտանի է Yeah.
Դա ճիշտ է, որովհետև կարծելույց Արմենի հետ ինչ որ են թվերին գրավում մեր աշխատանքի հետ լրիվ անկեղծ էի, բայց ամեն օր հասկանում էի, որ ինչ որ բան գերպանումը տավելանում է, բայց ստեղ գնալով պակասում է, ու կար դրա պակասը լրացրեցի իմ ընկերը Արմեն Միքայելը, երբ եղավ այդ առաջարկը մտահղացման մասին, իսկապես այդ ժամանակ ոչինչ չկար, առանց մի վարկյան մտածելու հավատացեք, թողել եմ ամեն ինչ, վերադարձել եմ ու սկսեցի առել մեր աշխատանքը, չնայած առելի գործ արդեն միասպողմից արված էր, բոլորը հետ է ծանոթ, եթե Բարամ հետ արդեն ընդունել ուսանողական տաներից, Արթուրի հետ նույնպես ուսանողական տաներից, Թարթուրի տաներից, ու փորձերը պետք է սկսեինք, ուղղակի այնպես սպասվեց, որ այն ժամանակ մեր տանը կար մի ամբողջովին մեծ ազատ սենյակ, ու որպես ինչ ընկերային դուրնելու, մանավանդեն բարենին դժվարը տերջիտները, որոշեցինք, որ մեր տանը ամենք համավելի ջերմ է, իրան ավելի համել էր սուրջը սարգում, իր այմ ամա շատ համել ճաշեր էր հետում, որոշեցինք է տանը ինչ ծողտվեր։ Երևի այդ ջերմությունը ու այդ մթնոլորդներ, որը երբ ստերծեց այդ ներկացում, եթե տեշներ չէ։ Գիտեք ինչն է կարևոր, որ նույն 20 տարի առաջ որևէ մեկը չէր պատկերացնում, որ իրենք յուրաքանչյուրը շատ ինքնաբավ և կատարյալ և փառահեղ արվեստագետներ են, որոնք կարող են առանձին ստեղծագործել և հավաքվել մի հարթի տակ, մի բան ստեղծելու համար շատ բացառիկ երևույթ է ընդհանրապես հայկական իրականության համար։ Դե պարոն Սահակյան, վիդեոյի վրա ուշադրություն դարձրեք, բանը ավելի զարմացնելու բանալի, մնացած ընդհանրապես չի փոխվել, ծո ֆորմալիկը սպաց է դեպքում։ Արմեն Համարծունյանը այլ կարծիք ունի։ Որ կարծիքն եք ուզում դարձնել, այն չես։ Կարծիքը հավաքել այս մի տան մեջ, հավաքում ենք գործ անելու։ 4 ամիս հետո դուրս են գալու ներկայացումը, ներկայացումը։ Ուրեմն այդ տեսլականը, որը վերջի շրջանում նոր մեզ մոտ ասում են, գործ են կանում, փող են դնում, հետո ինչ են կանելու, չգիտեմ։ Որտեղից է այդ ձեր այդ պայծառատեսությունը, որ սա հաջող ներկայացում է լինելու։ Ստեղ պայծառը տեսություն այդ դրանից ընդհանրապես չկա։ Ես և Հրանտ Թոխաձյանին և Միքայել Բողոսյանին 76 թվականից մինչդեռ չէր բացվել, պարտվեց և ամուսկրում է դրվեցին։ Դա, Кроме того, что мы были друзья, естественно, потому что мы вместе строили Ереванский камерный театр. И в этом театре мы не только мы друзья, мы еще и с Артуром там, и с Самсоном Степаняном, и самое главное, я вот сегодня увидел, человек высунул голову, это как из моей молодости, вот эта высунутая гениальная голова Армена Мазманяна, которую так говорил. Мы и Армена Мазманяна тоже там встретили в камерном театре, и там с ним дружили, мы были друзья. И то, что все это заварилось именно здесь, именно на этой сцене, это потому, что все мы были друзья. Кроме того, что мы на сцене играли в камерном театре, мы еще и по жизни были друзья. И, естественно, должны были встретить у кого-нибудь дома. А в это время самые, так сказать, зажиточные и самые квадратные, в смысле метров квадратных, был Хрант Тохатян, да. У него была комната, значит, на, как эта улица называется, на Тельяна? Балагатян. Да, была комната, и была отдельная комната, ненужная им причем. Она была абсолютно необжитая и так далее, там был только стул, диван, да, такой бабушкин диван. Вот, и мы ее просто так оприходовали, и там начался этот процесс. Мы не знали, что мы, и ни Михаил Павлович, ни Иран Тухатян, ни мы, никто не знал, что вот это будет вот хата-баллада, которая вот так, что через 20 лет мы здесь будем сидеть и говорить про этот спектакль. На самом деле мы делали то, что мы должны были делать.
На самом деле мы делали это все искренне. Мы были гражданами этой страны. В этой стране в это время происходили очень важные изменения, которые так или иначе подействовали. Вот. И сегодня мы имеем результаты вот того времени. Мы были гражданами, искренне были. Для нас это было внутреннее значение имело очень большое. И то, что мы положили на стол, видите, вот здесь все говорят, не было такого рецепта. Все это родилось на столе, мы все эти идеи бросали на стол искренне. Бросали на стол, все это смешивали в этом котле, и получился вот этот спектакль, который вы сейчас вот смотрите. Հրանտես տանը չէ, ուրիշ տեղ էինք խոսում պիեսի մասին, բայց սկսել էինք արդեն, և ինչպես բոլորը հիշում են, առաջ տեսարան կա, և հերոսը Համազլասպը, Միքայել Պողոսյանի կատարմամբ, ինքը սկսում է խոսել, ոնցորդեր իր առաջին խոսքը, ու նա խնդիր եղավ Վեհամադրիչի հետ, ասել են, Միքայելն ասել, ես հիմա, լավ, Արտուր ջան, ում հետ եմ խոսում ես, ում եմ ասում, Արտուրն ասեց, դե հիմա կապ չունի, դու կարող ես հանդիսատեսի հետ ես, Աստծու հետ ես, կարող ես քովիչի հետ ես, Ինչպես ստո, քովիչիջու, մետաֆիզիկ, մետաֆիզիկ, օրինակ ծնվեց այդ հովիտի գաղափարը։ Ու այսպես խոսելու ընթացքում, ինչքան էլ որ դա ասենք փորձի ժամանակ ընդունված է մյուս թատրոններում, ակադեմիական դասական թատրոններում, հեղինակը պիեսը տալիս է ու քաշվում է անգին, ասենք մի հատ նախադասություն չփոխել։ Այդտեղ դնում է, ես սկսում եմ կարդալ, չէ, մեզ մոտ բոլորը խոսելու իրավունք ունեն, դա մի կողմից լավ չի այդքան, ես դա շատ-շատ ընդհանրում, բայց համենայն դեպս վերջում, որպես արդյունք, նկատելի է, որ դա ավելի հիմքեր է, գուներ է։ Ներեւություն, ես կրահում եմ պատասխան խոսքը, բայց առ այսօր գոնե մեզանում, դերասանները խոսում էին ուրվականների հետ, խոսում էին աստվածների հետ, առաջին անգամ այդտեղ դերասանը դու բանը սկսեց խոսել իր մեջ նստած ճճվի հետ։ Արդյուր, դու պատկերացնում ես, նոր հատերական պրիոր։ Ինչքան հովիկներ մեզանից նեղացան և մինչև վերջում։ Բայց արի ու պես հովիկները աճում են ու դառնում են բավականին հետ սարսելում։ Գիտեք, շատ թանկագին է այս բոլոր հիշողությունները, դրվագները, բայց կան նաև վավերագրված դրվագներ, որտեղ ի վերջո թատերական ներկայացումը դա Հրանտի հարկի տակ ակուկ մի տարածք չէ, այլ նաև հավեր տարբեր երևույթներով։ Հիմա կտեսնենք, թե ինչ են տեղի ունեցել ընթացքում։ Ah!
ներկայացրին։ Yeah, I'm thinking about it.
Ամեն հետաքրքիր գիտեք ինչ, առաջին արձագանքը ամբիսատեսի կողմից, երբ որ այդ վարակույրը քաղաքի կերպարով բարձրացավ ու դալիճում հնչեց առաջին ծափահարությունը, այդ պահից մենք հասկացանք, որ ինչ-որ մի բան երևի ճիշտ ենք անում։ Ես ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր հիմա բեմ բարձրացան, մենք բոլորս համահեղինակներ ենք։ Մենք չենք լսել կանանց խոսքերը, որովհետև իրենք շատ ուրիշ յուրահատուկ միշտ վերաբերվում են։ Կարճ, պրեմիերայից առաջ, ինչ էիք ասում։ Դե մենք մենակայինային էինք խոսքի իրավունք տվել, նրանտը շատ խնդրեց, այսք Մարիամը տենց էլ լրեց, բայց այսօր երեն են դսկսի խոսել։ Պրեմիերայից առաջ տեսակ մոտավորապես փոքր աղջիկ էի, այդքան է չեն գիտակցում, ոչ մի բան չի փոխվում, շնորհակալություն։ Սենց ասեմ, կարճ խոսեմ, երբ որ Վարամ Սահակյանը գրեց պիեսը, այն տեղերը, որտեղ ես պետք է լինեի, դատակ չերթեր էի, ես անդհատ ասում, բայց ես ինչ եմ անելու, ես ասեցի, դու պետք է լինես լուսավոր կետ, բայց ինչ լուսավոր կետ, մի խոսքով շատ չի երկարացնեմ, մի կարգ Մողոսյանը առաջարկեց, որ ես նաև Չապլինյան «Ակնի Բաշխովը Գորոդը» ֆիլմը, նայեցի, ֆիքսեցի, գնացի իմ տատիկի Անդերցարան, հա, Անդերցարան, և ընտրեցի, ինչպես հետո այդ ժամանակ ես դեռ չէի տեսել Չապլինի այդ հատվածները, որ ինքը գրում է, և այլն և այլն, այնքան չէր ֆիքսվել, ես ընտրեցի այդ գեստը, այնտեղ, և այդպես ստեղծեց այդ կերպարը, հետո արդեն բեմադրությունը Արթուր Սահակյանը ֆիքսեց, ոնց և այլն, և այլն, այն ժամանակ անկեղծ ասած ես ուզում եմ խոստովանել, որ ես իսկապես դեռ կյանքի փորձն ա, տարիքն ա, եւ այլն եւ այլն, քան էլ չէի հասկանում իմ անելիքը, ես ուղղակի այնպես է, ինչպես ես կայի երևի այդ ժամանակ, բայց հիմա տարիներով կարող եմ ասել, որ այսքան դա իմ մեկնաբանությունն ա, որ այդ կերպարը մարդուցից չնա, որ հայտարարությունների և այլն և տարբեր մարդի և գրանցման տարիներ, օրեր և այլն և այլն, ինչ որ եթե գնում ա, պարվում ա, քնում ա, ինչ-որ մի բան նրան տանջում ա, հիմա դա ես այդպես եմ ընկալում, դա իմ մեկնաբանությունն ա, իսկ գայթակղությունը դա Տորմենք հաջորդիտ, Finale.
մեր մոտ հնարավորությունը ֆինալը անել երկար ունամորը Կոզեգրանը։ Միշտ եթե մեր սիրո հաղթանակի մասին առասարակ կարմիջի վրա։ Ամենիշի նկատմամբ։ Եվ վերջը մենք չենք կարել։ Տոմսերը կարծես ձեր վաճառվում էին, բայց մարդիկ պետք է առաջարկություն կարել։ Այդ ամեն կասը։ Պրոդյուսերը խանգարում էր իր տեսակետներ առաջարկել։ Անընդհատ աշխատանքը